Քանի որ հայտնի փաստաբանական խմբակը ցնցել է անիրավագիտական ոցկլտումով, մի քանի բան ասեմ ալեկոծված հայ հանրությանը։ Առաջին, անձը անվստահյալի կարգավիճակ ձեռք է բերել ավելի վաղ, քան նրա գլխին կընկներ պատգամավորական մանդատը։ Հետևաբար, ավելի ուշ ճանկած պատգամավորական մանդատը որևէ կերպ չի փոխում նրա կարգավիճակը։ Երկրորդ, պատգամավորական անձեռն մխելությունը ռեզին կամ քոչարյանի բնակության տեղեկանքը չի, որ հետադարձ ուժով ինչքան ուզես ձգես ու հասցնես մինչև ժամանակի ցանկալի պահը, տվյալ դեպքում մինչև հանցագործության պահը։ Երրորդ, այն դեպքում, երբ պատգամավորական անձեռն մխելություն ունեցող անձը ձերբակալվել է հանցագործության պահին, այդ պահին նրան ձերբակալելու համար դատախազի միջնորդություն պետք չէ, սա շատ հեռավոր է տարածվում կրտսեր քոքամաշիչի վրա։ Հազար անգամ ասեցինք հետևեք, թե իրավաբանական ֆակուլտետներում ու փաստաբանների պալատում ինչ կասկածելի գրքերով ու ովքեր են իրավագիտություն բացատրում, թե բա Հրայր Թովմասյանը ՍԴ որոշումա գրել։ Ստյոպա Սաֆարյան։ Լյովա Եղեզարյանը գրում է. Քոչարյանը, Սերժը և նրանց ռևանշիստական թիմը դիմադրում են Հայաստանի ինքնիշխանության և պետականության ամրապնդմանը, պատերազմի հետևանքների վերացմանը, Հայաստանի զարգացմանը։ Դիմադրում են հայ ժողովրդի ընտրությամբ իրեն տված իշխանության իրացմանը, ժողովրդավարությանը, երկրի միջազգային հեղինակության բարձրացմանը։ Դիմադրում են իրենց դեմ ժողովրդի անսահման ատելությանը, իրենց վերադարձը բացառելու ժողովրդի հավաքական կամքին, իրենց երեսը չտեսնելու քաղաքացիների ցանկությանը։ Ցավալի է, որ երբեմն սրանց են միանում քաղաքական ուժեր, որոնք անընդհատ ճամարտկում են համամարտկային արժեքների, պետության և պետականության մասին, բայց պետական կառավարման համակարգ են խցկում կասկածելի կենսագրությամբ և անգրագետ ու կառավարումից ոչինչ չհասկացող մարդկանց։ Ցավալի է, բայց իրականություն։ Լյովա Եղիազարյան։ Ինչքան կարելի է Պուտինի առաջ թող ինձներեն այս արտահայտության համար, երկար կամ կարճ, հաստ կամ բարակ պոչ խաղացնել։ Ես չեմ կարող ասել, նա Ռուսաստանի ընդհանուր պետական ուղեգիծն է ներկայացնում, թե իր անհատական քաղաքակրթական աշխարհանկալումն է այդպիսին, բայց փաստ է, որ Կրեմլի խնդիրը Նիկոլ Փաշինյանի նրա ԿՊ կուսակցության և սրուսականության հետ չէ, այլ Հայաստանի հայկական պետության, Կովկասում հայ քաղաքական ինքնության։ Մարդը երկու օր առաջ պարզ հայտարարեց, որ Ոսկե Հորդան նախընտրում է արևմուտքի իմպերիալիզմից։ Հիմա մենք Ոսկե Հորդայի թուրքական աշխարհի մաս ենք դառնում, ինչ կարգավիճակով, ինչպես Ղարաղորումի պայմանագրով Կիլիկյան է եղել կամ Խաչենի Հասան Ջալալյան իշխանությունը, սա է գերխնդիրը։ Ուզում եք Հայաստանի վարչապետի ռուս թեկնածու առաջադրեք, Երևանում Եդինա Ռասիայի գրասենյակ բացեք, ոչինչ չի փոխվելու։ Ռուսաստանի համար Հայաստանը կորցրել է ֆորպոստային նշանակությունը։ Հարավային Կովկասում և Մերձավոր Արևելքում Ռուսաստանը պատերազմի աշխարհ քաղաքական նախագիծ չունի։ Ռուս-պարսկական, ռուս-թուրքական պատերազմների էպոխան փակվել է։ Արևմտյան իմպերիալիզմի հետ էքզիստենցիալ դիմակայության մեջ Ռուսաստանի դաշնակիցը Իրանն է, թուրքական աշխարհն է, Սիրիան է, Թալիբանն է, Համասն է։ Եթե Ռուսաստանին հայկական Արցախ և Միացյալ ուժեղ Հայաստան պետք լիներ, 5 րոպեում Երևանը կմաքրեր 2018 թվականի ապրիլին, իսկ նախընթաց 5 տարում մոտ 10 միլիարդ դոլարի արդիական սպառազինություն չէր մատակարարի Իլհամ Ալիևին։ Իսկ եթե մի փոքր էլ խորանանք, Կազանում Իլհամի վիզը կոլորեր և ԼՂ խաղաղ կարգավորման համաձայնագիրը կստորագրվեր։ Ինֆանտիլեք, մի քաղաքագիտական ճեմարան բացեք և ինքներդ ձեզ դասախոսություններ կարդացեք։ Ասած չէ, ասած էլի նետ, պետք չէ, ասած չէ, Ոսկե Հորդա, հարկ տվեք Կիլիկիայի հերթում թագավորի պես մի քանի տարի էլ իբր թե անկախ ապրեք, կամ էլ շատ խնդրեք ձեր չեղած հպարտությունը ևս մի անգամ չի տրորի, Ոսկե Հորդայի հետ ինքը կպայմանավորվի, ականջ ունեք, լսածը հասկանում եք, թե պրոլետ պոետի ասած, մի երգ գիտեք դուք ան նման, ռուսական ասացվածքի արչը ճիշտ է, մեղր է երազում, բայց գոնե 7 երգ գիտի։ Վահրամ Աթանեսյան։ ԴՆԹ-ն անդրաժեշտ է, շատ է անդրաժեշտ։ Այս ծանր պահերից հետո շատ անգամներ են որոշել ոչ մի տող այլևս չգրել, սակայն մի բան կա, որ չի շտկվում ու ես դրժում եմ ինձ։
1993 թվականին աշնանային այսպիսի մի օր աշխատավայրի մուտքին մոտենալիս մի քանի կասկածամիտ ու վախեցած հայացքներով մարդկանց նկատեցի։ Տեսան, որ մոտենում եմ, երկուս ընդառաջ եկան։ Նրանք գիտեին, ես որտեղ եմ աշխատում։ Ասացին, որ գաղտնիք են ուզում հայտնել ինձ։ Առաջարկեցի բարձրանալ աշխատասենյակ, մերժեցին, ասելով, թե ձեր պատերն էլ ականջներ ունեն։ Մարդկանց ընդառաջելու իմ բնավորության համաձայն առանձնացա խմբից, միայն ընդառաջ եկող երկու քաղաքացու հետ։ Իդեպ, այս մասին գրում եմ երեք սոցցանցերում մի երիտասարդի խոստովանությունը կարդալուց հետո։ Խոսքը այն մասին էր, որ տղան ծառայության ընթացքում հեռահար ծանոթացել է մի աղջկա հետ, ով ջերմ խոսքերով պարբերաբար փորձ արել փաստել կորզել երիտասարդի ծառայության վայրի, զորքի մարտավարության և թվաքանակի մասին։ Տղան դադարեցրել է կապը, զորացրվելուց հետո պատահաբար հանդիպել են և աղջիկը խոստովանել է, որ ինքը ադրբեջանուհի է, 90-ական թվականներին հայկական անձնագիր են հանել և մնացել Հայաստանում, և որ շատերն են այդպես արել։ 1993 թվականին աշնանը ինձ հետ հանդիպում խնդրող մարդիկ հենց այս մասին էին խոսում, շեշտելով 1500 թուրք ընտանիքների մասին, ովքեր խոշոր գումարներով հայկական անձնագրեր են ձեռք բերել ու մնացել Հայաստանում, գուցե և դառնալով հետագայում ադրբեջանական գործակալներ։ Խնդրեցի երկու տող գրավոր գրել, որ իրենց ներկայացրած փաստը օրինական ընթացք ունենա, սակայն հրաժարվեցին և գրելուց և իրենց անուն ազգանունները ասելուց, ավելացնելով, որ ապահովության երաշխիք չունեն։ Ես բանավոր փոխանցեցի, ուր հարկներ, սակայն երկրաշարժ, սով, անլույս, անջուր, զոհեր ու կորուստների ժամանակներ էին, և բանավորը մնաց անհետևանք։ Ահա թե որտեղից այսքան դավաճաներ։ Այսօր առավել քան երբեք ԴՆԹ-ն անհրաժեշտ է, որ ազատվենք մեզ արգելակող օտարներից։ Շատ է անհրաժեշտ։ Բանաստեղծուի հրապարակախոս Ռուզան Ասատրյան։ Երբ համեմատաբար ուժեղ էինք, Լեռնային Ղարաբաղը և Հարակից տարածքները վերահսկում էինք, Եվրամիության հետ ասոցացման համաձայնագիր էինք բանակցում։ Ինչու մտանք Մաքսային միություն, որի անդամներից երկուսը, Ռուսաստանը և Բելարուսը, մեր թշնամու սպառազինությունների մատակարարն էին կամ մատակարարներն են։ Երկուսը՝ Ղազախստանը և Կիրգիզիան, արյունակից եղբայր ու քաղաքական դաշնակից։ Չգնայիք, պատերազմ կսկսվեր։ Պատերազմ միևնույն է լինելու էր, թող ժամանակին և տեղում լիներ, ոչ թե թշնամին 7 տարվա զինվելու, նախապատրաստվելու և հարձակման իրավաքաղաքական ու տեղեկատվական հիմքեր ստեղծելու լրացուցիչ ժամանակ ունենար։ Եվ դեր հարց է, Եվրամիության հետ ասոցացված Հայաստանի դեմ պատերազմ սկսելու քաջություն Ալիևը կունենար։ Սլավոնաթուրքական այդ ավտորիտար ակումբում ինչ էր անելու Հայաստանը, եթե ոչ, որ գլուխը կաղ լսելու էր իբր թե Իլհամ Ալիևի, բայց իրականում երևի Պուտին Նազարբաև կոռուպացված զույգի հեղինակած նամակը, որով Լեռնային Ղարաբաղը չէր ճանաչվում ԵԱՏՄ տարածքի մաս։ Թե բա Նիկոլ Փաշինյանը Պրահայում Լեռնային Ղարաբաղ Ադրբեջանի տարածք ճանաչեց, մենք ինչ անենք։ Նիկոլ Փաշինյանը Պրահայից 3 տարի առաջ ասել էր, Արցախը Հայաստան է և վերջ։ Բացափահար էիք, եթե այդքան շատ էիք ուզում, որ Լեռնային Ղարաբաղը Ադրբեջան չլինի։ Ցինիզմն էլ մի սահման պիտի ունենա, չէ՞։ Այլապես վերածվում է սադիզմի։ Վահրամ Աթանեսյան։